Niste hamakarkhogh hargeli phokhosnak, hargeli gortsenkerner yev mez hetevogh sireli khagakatsiner. Այսօր քննարկում ենք զբոսաշրջության մասին օրենքը, որի իսկապես կարևոր օրենսդրական նախաձեռնությունը, ինչի համար շնորհակալություն եմ հայտնում պարոն Քերոփյանին, սակայն կան մի շարք հարցեր, որոնք թերևս օրենքի կարգավորման դաշտում չեն եւ ինձ հետաքրքրում են։ Օրինակ, արթիկը մեր ամենահին բնակավայրերից մեկն է։ Վերջերս այնտեղ գտնվող Սուրբ Գևորգ եկեղեցին է այցելում, որը փլատակված է, այսինքն եկեղեցու կեսը վերականգնված չէ մինչ օրս, եւ սակայն ցավով պետք է նշեմ, որ այնտեղ անգամ ցուցատախտակ չկար, պատմող հուշարձանի մասին, ուզում եմ հասկանալ, ով է կարգավորում այս գործընթացը եւ ում պատասխանատվության ներքո է վերականգնել եկեղեցիները, եկեղեցիներին կից գտնվող ցուցատախտակները, որոնք կարևոր կարևորապես կնպաստեն туриզմի զարգացմանը։ Մեկ այլ հարց է, որ ինձ մշտապես հետաքրքրում է, այսօր էլ բարձրաձայնեցի, Երևանի ամրոցի գրավչությունը մեծացնելն է, այն նրա շուրջ աշխատանքներ կատարելը ում պատասխանատվության տակ է, եւ ինչու մինչ օրս որևէ աշխատանքներ չեն կատարվել, որովհետեւ օրինակ Ակրոպոլիսը Աթենքում ամեն ժամ 2000 զբոսաշրջիկ է ունենում, ամեն ժամ։ Երևանին ունի նման պոտենցիալ, եւ ես շատ եմ տխրում, որ մենք չենք զբաղվում այս հարցով։ Պարոն Քերոփյան, մասնավորի հետ համագործակցության օրինակ ես բերեցի Գագարին ծրագիրը, եւ ես կարծում եմ, որ մասնավոր պետություն համագործակցությունը շատ մեծ պոտենցիալ ունի, որովհետեւ Ծաղկունք գյուղը դրա ամենավառ օրինակներից է, թե ինչքան շատ զբոսաշրջիկներ են այցելում եւ ինչքան գոհ են իրենք դուրս գալիս այնտեղից։ Եվ պարոն Քերոփյան, այս վերջին մի քանի վարկյան օգտագործեմ իմ բարի խորհրդով, խնդրում եմ աշխատաշուկան սերով պայմանավորված բաժանումների մի արեք, գոնե մենք ավելի նրբանկատ գտնվենք, հեռանանք այն կարծրատիպերից, որ կան ոլորտներ, ինչպիսին զբոսաշրջությունն է, որը կանանց տեղն է, եւ փորձենք այդ, այո, այս կողմից հնչում է սեքսիստ մոտեցումներից հեռանանք։ Շնորհակալ եմ։